Արի տունեցած ես, բարև ձեզ հարգելի, սիրելի ագնդիրներ, արևելքի հետևորդներ, ուզեցինք այսօր ցույց տալ, թե ուր է մեր արևելքի անգեղծ խոսելու խոհանոցը։ Խոհանոցը Ճագերդի մեջ, սա ժամանակավոր արևելքի նոր դունն է։ Եվ այսօր շատ յուրահատուկ հյուրում ունենք, քիչ ետ պիտի տեսնեք ով է, բայց պիտի երթամ և թիմավորեմ։ Բարոն Փայլան, մեր ստիդիոն ներկևն է, վերջին անգամ շատոնց չենք հանդիպած, լավս ենք, ուզեցինք մեր ագնդիրները դեսնենք կալըտ, այլ միակ կիչ հյուրեներն ես, որ այսպիսի, և ուզենք, որ ողջունես մեր դիտողներուն։